Դրա տակ է գտնվում կաթողիկոսի եղբայրը, որը տերորիստներ է օրհնում, մարդասպանների է օրհնում Ուկրաինա ուղարկելուց։ Եվ չի կարմրում դրա համար։ Չի կարմրում, գետինը չի մտնում։ Հասկանում եք։ Ինչի համար։ Դե որովհետև այն կյանքը, որով նա ապրել է, հնարավորություն է տվել շատ հեշտ ձևով նրան հավաքագրել եւ շահագործել արդեն իրենց նպատակների համար, որոնք մեր նպատակների հետ որևէ կապ չունեն։ Ես այստեղ լիովին համամիտ եմ, որ հենց Վազգեն արքեպիսկոպոսն էլ ասաց դրա մասին, որ մենք կուսակցություն չենք, մենք եկեղեցի ենք։ Բոլորն են մեր հետևորդները։ Մենք իշխանության եկեղեցին չենք, բայց մենք ընդդիմության եկեղեցին էլ չենք կարող լինել։ Հա, մենք բոլորի եկեղեցին ենք, մենք վեր ենք այդ ամեն ինչից։